Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում կառավարության 2021-26 թվականների հնգամյա ծրագրի կատարման ընթացքի և արդյունքների մասով արտակարգ իրավիճակների նախարարության կատարված աշխատանքները։ Պաշտպանական ոլորտի քաղաքականության հետ կապված Զորավարական նախապատրաստության և քաղաքացիական պաշտպանության ոլորտում գործողությունների, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, կազմակերպությունների համաձայնեցված գործունեության, պլանավորման և վերահսկման մեխանիզմների արդյունավետության բարձրացման, ինչպես նաև ռազմավարական նշանակության օբյեկտների և ենթակառուցվածքների անվտանգության ապահովման ուղղությամբ 2021 թվականի ընթացքում Հանրապետությունում գործող թվով 7 կամավորական հրշեջփրկարարական հենակետերը, դրանք են Գորհայք, Խաչիկ, Մարտիրոս, Այլում, Տեղ, Երվանդաշատ, Շողակաթ։ 2021 թվականի ընթացքում համարարվել են ևս 3-ով՝ Գառնիում, Մեծ Պարնի և Շիկաղող համայնքներում, ամբողջովին արդեն դրան գործունեությունը իրականացված է 2021 թվականին, 2022-ին մենք շարունակել ենք այդ աշխատանքները մեր գործընկերների հետ համագործակցելով, հիմնականում մեզ աջակցել են այս աշխատանքները կատարելու ժամանակ միջազգային կարմիր Խաչի և հայկական կարմիր Խաչի մեր գործընկերները։ Համապատասխան տեխնիկական զինվածության հրշեջ ավտոմեքենան հատկացվել Սյունիքի մարզի Շուրնուխ, Շիկաղ և Կորնիձոր համայնքներում ձևավորված հրշեջ փրկարարական և կամավորական հրշեջ փրկարարական հենակետերին։ Ասեմ, որ բացի 1 հրշեջ փրկարարական մեքենա Կորնիձոր համայնքին տրամադրելուց, համայնքի ղեկավարը նաև դիմել է մեզ երկրորդը տրամադրելու, մենք պայմանավորվել ենք մոտակա ժամանակներս երկրորդ մեքենան նույնպես կտրամադրվի։ Կամավորները ստացել են փրկարարական կարգավիճակ, գործող թվով 10 հենակետերին հատկացվել է, ինչպես արդեն ասացի, մեկական հրշեջ փրկարարական մեքենաներ։ Արտակարգ իրավիճակների նախարարության կողմից 2021 թվականին իրականացված աշխատանքների արդյունքներում մարզերում և Երևան քաղաքում տեղադրվել են թվով 203 նոր էլեկտրաշրջակներ, վերանորոգվել են թվով 224 էլեկտրաշրջակներ և 2021 թվականի տվյալներով 1003 էլեկտրաշրջակներից 961-ը գտնվում են սարքին վիճակում։ Ասեմ, որ մինչև 2021 թվականը սարքին էլեկտրաշրջակների քանակը եղել է 485, մոտավորապես կարելի ասել 50%-ով մենք թիվը ավելացրել ենք։ Իսկ ընդհանուր առմամբ Հանրապետությունը, որպեսզի ամբողջովին Հանրապետության տարածքում մենք կարողանանք մեր բնակչության ազդարարենք, անհրաժեշտ է 1544 էլեկտրաշրջակներ։ Կազմվել է և Հայաստանի Հանրապետության պետական կառավարման, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների ու կազմակերպությունների քաղաքացիական պաշտպանության վիճակի համալիր գնահատման 2021 թվականի պլան ժամանակացույցը իրականացվել են քաղաքացիական պաշտպանության վիճակի համալիր գնահատման աշխատանքներ։ Արդյունքներն ամփոփել են համապատասխան ակտում, որոնց մեկ օրինակը արձանագրված թերություններով սահմանված կարգով ներկայացվել է գնահատող մարմինների ղեկավարներին։ Ապաստարաների ուսումնասիրման միջգերատեսչական հանձնաժողովի կողմից իրականացվել են Հայաստանի Հանրության տարածքի ապաստարաների ուսումնասիրություններ։ Արդյունքների վերաբերյալ ներկայացվել է համապատասխան տեղեկանք անվտանգության խորհուրդ, Հայաստանի Հանրության գլխավոր դատախազություն և իհարկե այդ առումով նաև աշխատանքներ իրականացվել հաշվեքնիչ պալատի հետ, մենք մոտ ժամանակներս այդ ուղղությամբ արդեն վերջնական կարծում եմ։ Ամենա այդ հարցի վերաբերյալ, պարոն Քոչարյան, իհարկե դա խնդրեմ, եթե անհրաժեշտություն կլինի, ես փակ ռեժիմով դա զեկուցեմ, քանի որ ինքը գաղտնի է, եթե անհրաժեշտություն կլինի, վերջում ես տեղեկանքը կներկայացնեմ, ուղղակի արդեն առանց լուսաբանման։ Աշխատանքներ են տարվում ուսումնասիրած ապաստարանների և հակաճառագայթային թաքստոցների տվյալների բազայի մշակման և գեոտեղատվական համակարգի ներմուծման ուղղությամբ։ Ներկայացվել է տեղեկատվություն Հայաստանի Հանրապետությունում բնակության պատասպարման հաշվարկի, բնակչությանը կցագրված պաշտպանական կառույցների, կարգաբերման, բազմաբնակարան շենքերի, մասնավոր տների, կազմակերպությունների նկուղային հարկերի պատրաստականության վիճակի վերաբերյալ։ Արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան ստորաբաժանումների կողմից ուսումնասիրվել են Հայաստանի տարածքում տեղակայված բազմաբնակարան շենքերի, մասնավոր տների և կազմակերպությունների նկուղային հարկերը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության և քաղաքաշինության կոմիտեին ներկայացվել առաջարկություններ նորակառույց դպրոցների, մանկապարտեզների և այլ հասարակական նշանակության շենքշինությունների կառուցման նախագծերում պաշտպանական կառույցների ներառման վերաբերյալ։ Ասեմ դրա վերաբերյալ, որ արդեն հաստատ արդեն որոշումը կա, որ ցանկացած նմանատիպ կառույց պետք է ունենա պաշտպանական
խնդիր կատարելու հնարավորություն։ Նկուղային հարկը պետք է լինի համապատասխանեցված։ Պաշտպանության նախարարության հետ համագործակցության շրջանակներում կազմակերպել է պաշտպանության նախարարության համապատասխան զորամասերում անցել կացվել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության, կարելի ասել բոլոր մարզերի ջոկատների փրկարար ծառայողների կրակային պատրաստության գործնական պարապմունքներ մարտական հրաձգությամբ, որոնց մասնակցել են թվով 1232 փրկարար ծառայողներ։ Սա անցած տարի 44-օրյա պատերազմից հետո անցած տարվանից մենք նաև համաձայնության եկանք պաշտպանության նախարարության հետ, որոշակի նաև զինամթերքի քանակի ավելացում, որպեսզի մեր փրկարարները կարողանան գոնեմ տարական պատկերացում ունենան զենքի օգտագործման հետ։ Մենք տեսանք, որ նաև 44-օրյա պատերազմի ժամանակ փրկարարները ընդգրկվեցին պաշտպանական խնդիրներ կատարելու, որպեսզի նրանք կարողանան անհրաժեշտության դեպքում նաև խնդիր կատարեն։ Եվ բացի դրանից նշված աշխատանքներից նշեմ, որ անձնակազմի վերապատրաստման արձագանքող ուժերի կողմից որակյալ արձագանքումը կազմակերպվել, ինչպես նաև դեպքերի վայրում աշխատանքների ճիշտ կազմակերպման նպատակով հաշվետու ժամանակահատվածում անց է կասվել 9 հրամանատաշտաբային, 34 շտաբային ուսումնավարժություն, 14 ցուցադրական և 32 հատուկ տեխնիկական ուսումնավարժություն, 3 դաշտային և 6 համակայանային, հակավթարային, հակարդային վարժանքներ, 15 գործնական պարապմունքներ և 32 տարաբնույթ դասընթացներ։ Ներքին անվտանգության հետ կապված պետական կառավարման արդյունավետության բարձրացման ուղղությամբ կատարվել են հետևյալ աշխատանքները։ Հաշվետու ժամանակահատվածում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությունը համալրվել է 12 միավոր անօթաչու թռչող սարքերով, որոնցից 4-ը նախատեսված են հատուկ նշանակության աշխատանքների իրականացման, 1 միավոր մինչև 150 մետր խորությամբ պայմաններում որոնափրկարական աշխատանքներ իրականացնող ջրային դրոնով։ Այս ամբողջը բյուջեի հետ կապված ոչ մի մենք փոփոխություն չենք ունեցել, դա բյուջեով նախատեսված չէ եւ բյուջեի հաշվին չի կատարվել, այլ մեր գործընկերների կողմից որպես նվիրատվություններ ասեմ առավել, որ 12 անօթաչու թռչող սարքերը մենք նաեւ գնում ունեինք եւս 4-ը, դրանցով համալրել ենք բոլոր մեր մարզային վարչությունները, այսինքն ունեն մեր մարզային վարչությունները բոլորը մեկական գոնե առնվազն մեկական դրոններ եւ անձնակազմը ուսուցանված է, որպեսզի դրանցով նաեւ կատարեն համապատասխան աշխատանքներ, որը որ շատ էականորեն արդեն դրական առումով փոփոխություն է իրականացրել մեր աշխատանքներում, մանավանդ անտարային հրդեհների ժամանակ եւ նաեւ մարդկանց օգնություն ցուցաբերելու առումով։ Բացի դրանից նաև 7 միավոր թեթև բեռնատար հրշեջ փրկարարական մարտահրավերական ամենագնաց տրանսպորտային միջոցով ենք համալրվել, նույնպես մեր գործընկերները, մեր հայրենակիցների կողմից, եւ այդ տրամադրված տրանսպորտային միջոցները, թրթուրավոր տեխնիկան մենք այս տարի նաև մեծ հաջողությամբ օգտագործեցինք Սյունիքի մարզում փրկարարական աշխատանքներ, եւ մարդկանց նաև տրանսպորտային միջոցները դուրս բերելու ժամանակ նաև օգտագործել ենք։ Բոլոր բեռնատար թեթև բեռնատար եւ ամենագնաց տրանսպորտային միջոցները հատկացվել են Սյունիքի մարզային փրկարարական վարչության ստորաբաժաններին ձմեռային ժամանակահատվածում մարզի ավտոճանապարհների դժվար անցանալի հատվածներում փրկարարական ծառայության արագ եւ արդյունավետ կազմակերպման նպատակով։ Ասեմ, որ մենք այս տարի նախատեսված ամեն տարվա փոխարեն նաեւ լրացուցիչ 3 տակասման կետեր էինք բացազատել ձմեռվա պայմանների հետ կապված, որից 2-ը միայն ոչ ներողություն 3-ն էլ դրած ավելացված 3-ն է Սյունիքի մարզի ավտոճանապարհներում մասնարարապես Տաթև աղվանի Ղափան այդ ճանապարհահատվածում, եւ կարծում եմ, որ պարոն Խաչատրյանը կփաստի, որ այս ամբողջ ձմեռվա ժամանակահատվածում մեր փրկարարները պատվովում են իրականացրել իրենց աշխատանքները։ Պաշտպանության նախարարության կողմից արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությանն է հանձնվել 5 միավոր հրշեջ ավտոմեքենաներ, ինչպես նաև 25 միավոր կամազ մակնիշի թեթև բեռնատար ավտոմեքենաներ, որոնցից 5-ը շարժական խողանոցներ։ Նշված ավտոտեխնիկան արդեն ամբողջովին նույնպես բաշխված է ըստ մարզային կառույցների, հետագայում որպեսզի մենք կարողանանք նաև օգտագործենք խոհանոցները, մենք նախատեսել ենք մեր հատուկ լեռնարափրկարական ճոկատի համար, որ անհրաժեշտության դեպքում ճամբարներ բացազատելու ժամանակ այդ խոհանոցները օգտագործենք որպես դաշտային խոհանոցներ, հասկանալի պատճառներով տեսնում ենք արդեն իրավիճակային պայմաններից ելնելով մենք կարողանանք դա արդյունավետ օգտագործենք։ Մեր լեհ գործընկերների համագործակցության արդյունքում փրկարար ծառայության տարածքային ստորաբաժանների հրշեջ փրկարարները ապահովել են ավելի քան 1400 լրակազմ անհատական
մարտական համազգեստով, մեկ դրոնով եւ երկու մեքենայով։ Այս 1400 մարտավարակազմի հետ կապված ասեմ, որ մինչեւ անցած տարի մեր փրկարարները չեն ունեցել անհատական համազգեստ, փրկարարական այդ անհատական մարտական համազգեստը, այսպես կոչված բայովկա համազգեստը, եւ նրանք ուղղակի հերթափոխ ունեցել այդ համազգեստը, հերթափոխով եկել հակել են։ Անցած տարվանից մենք ամբողջովին արդեն ապահովել ենք, ամեն մեկը ունի իր անհատականը եւ իր անհատական համազգեստով գնում է խնդիր կատարելու։ ԱՄՆ-ի եվրոպական հրամատարության հետ իրականացվող ծրագրերի շրջանակներում կառուցվել են Գյումրի 2 եւ Ախուրյանի հրշեջ փրկարարական ջոկատները, ամբողջովին նոր շենքերը, շենքերի բացումները մենք արել ենք, արդեն ջոկատները գործում են, եւ ասեմ, որ այդ շրջանակներում մենք հիմա այս պայդրությամբ իրականացում են նաեւ Աշոցկի նոր հրշեջ փրկարարական ջոկատի շենքի կառուցումը, հետագայում նաև նախատեսված է Ստեփանավանի հրշեջ փրկարարական ջոկատի շենքի կառուցման աշխատանքները, Բաղրամյանի ջոկատի հրշեջ փրկարարական, նույն այդ եվրոպական հրամատարության գործընկերների միջոցներով։ Հումանիտար արձագանքման ուղղությամբ Արտակարգ իրավիճակների նախարարության եւ Սեդա Ղազարյանի անվան հոգեկան առողջության հիմնադրամի միջև 2021 թվականին կնքված պետության կարիքների համար հոգեբանական վերականգնման ծառայության մատուցման պետական գնման պայմանագրի հիման վրա ինտրա Հոգեկան առողջության կենտրոնի եւ Արտակարգ իրավիճակների նախարարության կողմից 2021 թվականի հունիսի 1-ից մինչեւ դեկտեմբերի 15-ը ընկած ժամանակահատվածում ծառայություն է մատուցվել թվով 1358 շահառուի։ ՀՀ կառավարության կողմից հատկացվել է 100 միլիոն դրամ եւ այդ 100 միլիոն դրամ տրված գումարը ամբողջովին ըստ նպատակի օգտագործվել է, թիվը ես ձեզ ներկայացրեցի, բացի դրանից նաև հաշվետու ժամանակահատվածում Արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանական ծառայության կողմից հոգեբանական աջակցության աշխատանքներ իրականացվել ռազմական գործողություններից տուժած Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության թվով 335 քաղաքացիների հետ։ Հոգեբանական վերականգնողական աշխատանքներ իրականացվել Արցախի Հանրապետությունում մարտական գործողությունների մասնակցած փրկարար ծառայողների համահավաք գումարտակի կազմում ընդգրկված 142 փրկական ծառայողների հետ, որից ստացիոնար աշխատանքներին մասնակցել են 42 ծառայող եւ հեռաբար 100 ծառայող։ Ձմռան ամիսներին Արագածոտնի, Գեղարքունիքի, Շիրակի, Սյունիքի եւ Վայզորի մարզերի հանրապետական նշանակության ավտոճանապարհների վրա իրականացվել է շուրջօրյա հերթապահություն ձնաբքի պատճառով խցանման մեջ հայտնված ավտոմեքենաների դուրս բերման եւ բնակության պաշտպանության կազմակերպման ու առաջօգնության ցուցաբերման նպատակով։ Ընդհանուր առմամբ, իհարկե, ես 2021-ի տվյալներ եմ դա ես ասում, միայն արձանագրվել է 155 դեպք, 403 տրանսպորտային միջոցով անվտանգ տարածք է տեղափոխվել շուրջ 831 մեր հայրենակիցներ։ Արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան հրամանով Սյունիքի մարզի Շուրնուկ բնակավայրում ծավալվել է ժամանակավոր հենակետ, հնարավոր արտակարգ իրավիճակներին արագ արձագանքելու եւ քաղաքացիական պաշտպանության միջոցառումներ իրականացնելու, ավտոճանապարհներին ձնաբքի ժամանակ մարդկանց եւ տրանսպորտային միջոցներ անվտանգ տարած տեղափոխել եւ առաջին օգնություն ցուցաբերելու նպատակով։ Առ այսօր այդ հենակետը գործում է եւ կարծում եմ, որ մեր Շուրնուխի ազգաբնակչությանը իրական օգնություն են ցուցաբերում։ Արտակարգ իրավիճակների միասնական պահեստից Երևան քաղաքի վարչական շրջաններ եւ Հանրապետության մարզերը տեղափոխվել հումանիտար օգնության բեռներ, հագուստ, սննդամթերք, դեղորյակ, տնտեսական ապրանքներ եւ այլ նշանակության ապրանքներ։ Ընդհանուր թվով 10420 արկղ եւ 1428 պարկ։ Աղետների դիմակայության բարձրացում բաժնի հետ կապված աղետների դիմակայելու տեսանկյունից բնակցության իրազեկության եւ պատրաստվածության մակարդակի բարձրացման նպատակով կրթական համակարգում պարբերաբար մշակվել, թարմացվելու եւ ներդրվելու են աղետների ռիսկի կառավարման եւ բնակցության պաշտպանության հարցերով կրթական ծրագրեր։ Այդ նպատակով Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ծառայության համակարգի կողմից սեյսմապաշտպանության վարքականների ուսուցման նպատակով ուսուցանվել են 18255 աշակերտ, 2149 մանկավարժ աշխատակից, 25 դասախոս, 338 ուսանող, 1889 սան, 428 դաստիրակ աշխատակից, 39 ծնող, 60 մարզիկ, 7 մարզիկ եւ 113 աշխատակից։ 4 դպրոցներում իրականացվել է խաղ վիկտորինա։
Մասնակցել եւ ուսուցանվել են 239 աշակերտ, 40 մանկավար աշխատակից եւ 75 հանդիսատես։ Բացի դրանից հաշվետու ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում անց են կասվել ազդարարում, տարհանում, պատսպարում թեմայով 370 արտապլանային վարժանքներ եւ երկրաշարժի ժամանակ վարվելակերպի կանոնները առաջի օգնության թեմայով 194 արտապլանային դասընթացներ։ Փրկարարած ծառայության տարածքային ստորաբաժան մեկ կողմից մեթոդական օգնություն եւ մասնակցությունը ցուցաբերել Հայաստանի Հանրապետության մարզերում մարզերի համակներում անցկացված 262 շտաբային ուսումնավարժության, կազմակերպություններում անցկացված 30 օբյեկտային վարժանքի եւ 150 հատուկ տակտիկական ուսումնավարժության։ Արցախի Հանրապետության տարածքում սեսմապաշտպանության վարքականոնների ուսուցումը իրականացվել 8 դպրոցի, 16 մանկապարտեզի, 2 համալսարանի, 1 քոլեջի, թվով 9 կազմակերպությունների աշխատակիցների, մանկավարժների, սաների, դաստիարակների, ուսանողների, դասախոսերի եւ այլ աշխատակիցների հետ։ Արտակարգ իրավիճակների ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի պրոֆեսորա-դասախոսական անձնակազմի կողմից իրականացվել են պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավար կազմի եւ մասնագետների հրշեջ փրկարարների բարձագույն եւ միջին մասնագիտական կրթության կրթական ծրագրերով մասնագետների վերապատրաստում, որակավորման բարձացում։ Վերջում նշեմ, որ նշված աշխատանքների համար պետական բյուջեից լրացուցիչ ոչ մի գումար մեզանրացություն չի տրվել եւ դրան առնչությունը չի եղել։ Շնորհակալություն։ Что-то у вас всем,